Ողջույն բոլորին, ովքեր հենց նոր միացան, իմ այսօրվա հյուրն է Հրանուշ Եղոյանը, և ես փորձում եմ միանալ նրան։ Ինչ գեղեցիկ ես դու այսօր։ Ջանիկ, բարև, ես իրենց շուտվանից է եստեղ։ Ոնց ես, Հրուշ ջան։ Շատ լավ, Նազելի ջան, դու ոնչ ես։ Թեյ կխմես։ Մի քիչ ուշ ես թեյ։ Թեյ խմողների իրար ոնց զգում են։ Հրուշ, մենք խոսում ենք մեկ ուսացումից, մենք խոսում ենք, իրականում այս հաղորդումը ինստամերկ ուներ մեկ նպատակ, փորձել մեզ համար հայտնի ու հարազատ մարդկանց այլ կողմից բացահայտելու և նաև փորձել օգտակար խորհուրդներով մարդկանց օգտակար լինելու։ Գիտես, հրոմից ժամանակին բաբինգթնից առած թե էր, վարդի, բնական վարդի ծաղիքներով, և ես որպես սոլիդարություն Իտալիայի նկատմամ, արդեն երկար ժամանակ է խմում եմ հենց այս թեյը։ Նանջան ողջույն։ Նանուր, պրիվիտ։ Ես մոռացա ասեի, այսինքն թույլ չտվեցինք իրար, որ փոխադարձ կոմպլիմենտներ ասենք։ Ես ամեն օր նայում եմ քո եթերները, ինստամերկի։ Այդ շատ դուր է գալիս, շատ-շատ, ինքը շատ հավես նախագիծը, մեր երեկոները գեղեցիկ ծաղկացնում է, ինչպես միշտ այսօր էլ առանձնահատուկ ես գիտեմ, որ ինձ հետ հանդիպելու համար առանձնահատուկ գեղեցիկ ես։ Ես հատուկ եմ պատրաստվել, Հրուշ, որովհետև բոլոր, այդ նույն է, երբ որ մարդը հանդիպում է բժշկին և ակամայց սկսում է հարցեր կալ իր առողջության վերաբերյալ։ Հիմա ես, արի քննենք, խնդրում եմ իմ այսօրվա դիմահարդարումը, չգիտեմ, որ կանով է երևում, քանի որ ես հակել եմ դեկոլտե, ես փորձեցի այսպիսի ինչ-որ մազեր անել, որոնք հանգիստ կարող են նաև որպես թիկնոց ծառայել, և դիմահարդարվել եմ թե վարդագույների մեկ։ Ֆանտաստիկ, թե թարմ, ոնց որ սակուրայի ծաղկած ծաղիկ լինես, այնքան սիրում ես ու նում։ Հրեն, ամեն օր գիտես, խիստ նայում եմ և հատկապես քո տեսքին, որովհետև դա ոչ միայն, դա դու իմ պարծանքն ես, դու գիտես միշտ իմ մուսան ես եղել ու կաս ու լինելու ես, դեռ ապագայում շատ-շատ-շատ։ Մանապես պատմում, ես ծերացած, ես կնճրնայուան, ես դեմքով։ Ինչպես ռուսը կասել, ըստեղ հետը նա մի սվետիտ, ու չի երազ ես դրանց մասին։ Հրանուշ, դաղից առաջացած կնչիրներ թող լինեն մեր դեմքին։ Կապես, թող լինեն ծիծաղի կնչիրներ, այսօր կանայք անընդհատ տանն են, տանը շատ գործ են անում, ես գիտեմ, որ նրանց գործն էլ հերոսական է, որովհետև ամեն օր կենցաղին հետևել և ինքդ քեզ շարունակել էլի խնամել հետևել, բարդ բան է, և ամեն օր քո տղամարդու համար լինել հետաքրքիրն է բարդ այս մեկ ուսացման շրջանակներում, հա, երբ չկա արտաքին աշխարի հետ ակտիվություն։ Ինչ անել, ինչպես դիմահարդարվել, ինչ խորհուրդ կտաս դու որպես շքեղկին։ Նախ շնորհակալ եմ։ Երկրորդը, եթե ես համարում եմ, եթե կնոջ առօրյայի մեջ դա կա որպես սովորություն, պարզը ես չեմ առաջարկում կանանց, որ առավոտվանից ինչ-որ ծանր շպարով, բարձրակրունքներով և այլ ընտանը պտտվեն, դա իհարկե հնարավոր չէ, բայց տանը լինել գեղեցիկ, հաճելի տնեցիների համար, ընտանիքի տանդամների համար, որովհետև չէ, որ մենք էտ ամենը նախ առաջինը իհարկե ինքնես մեզ համար ենք անում, բայց երկրորդ կարևոր մեր հարազատներին հաճելի գեղեցիկ անընդհատ ներկայանալու համար, դա ամենակարևորն է։ Օրինակ, ինձ բազմիցս հարցրել են դրա մասին, ես ասում եմ երեխաները, օրինակ, սիրում են ինձ այսպես տեսնել, ինչպիսին ես ամեն օր կամ, ինչպիսին ես դրսում եմ, աշխատանքի մեջ եմ, ուղղակի վարժ են այդպես տեսնելու, այդպես ընկալելու, այնպես որ ես բոլորին խորհուրդ եմ տալիս, կոչ եմ անում, հորդորում եմ, չի գիտեմ, ոնց ամեն մեկը թող յուրովի ընկալի ես իմ ասացը, բայց գտնում եմ, որ լավ կլիներ, որ կինը քիչ թե շատ իրեն ժամանակ տրամադրի օրվա մեջ, ես վստահ եմ, որ եթե ցանկություն լինի, անպայման այդ րոպեները կգտնվեն։ Իսկ խոշոր աշխարհում մեզ ամեն ինչի համար 30 րոպեն, ավելի քան բավարար է։
երթվում եմ համակարծիք եմ, որովհետև ես այսօր շատ ոչ ռոմանտիկ աշխատանք էի անում, լոգարիթմի մաքրում, շատ ոչ ռոմանտիկ, շատ, ընդ որում դա արել եմ երկու օր անընդմեջ, Ուբիվայի եւ ու սիրիալը նայելուց հետո, եւ շատ լավ ֆիլմ էի դեպ խորհուրդ եմ տալիս, շատ հետաքրքիր, հավես ու լավ դետեկտիվ ժանրով, եւ այդ սերիալը նայեցի, ամնացած խոհանոցային գործերն արագ արեցի եւ հասկացա, որ ես այդ տնային հանդերձով ինձ ուղղակի ցույց եմ կարող տալ քեզ այդ հանդիպել, այդ լոգարանից գործերը արեցի եւ ուղիղ 30 րոպե 30-ից 17-ը նվիրել եմ մազերիս, որովհետեւ այնքան են երկար, մի րոպե, չէ, մի րոպե, ես թող մնա, ես այսպես դանդա Ալեքսան չտեսնի, պատկերացնում ինչ վիճակ է, որ սա իսկապես այսպես է, այսպես գալիս է ու չես հասկանում երբ է ավարտվելու, եւ մեյքափս արել եմ շատ արագ, հլը մի չանեիր, այո, խնդրում եմ, եթե ունես ձեռքի տակ օգտակար նյութեր, մեզ պատմիր, որոնք են օգտակար կամ որոնք են լավը, հետաքրքիր կամ մնայուն, կայուն, չգիտեմ, ես մեկով եմ ուզում կիսվել, ես Sephora-ի է, չգիտեմ դու փորձարկել ես իրենց թե չէ, բայց այսպես սպրեյ էր, ես այսօր օգտագործել եմ սա, ի դեպ առաջին անգամին, այո, մեկ րոպեում շատ հակ է, հասար, ի դեպ առաջինը Dior-ն էր, կոչվեց Dior Air Flash, հետո դուրս եկավ արտադրությունից, դրանից հետո ունեցավ ես նույն տարբերակը դեզադորի, բայց Dior-ինը լավ չէր նստում այդքան, ինչ կա, լավ էր նստում, ուղղակի մի քիչ օգտագործման, քանի որ 4 գույն էր ընդամենը, այդ առումով դժվարացրեց օգտագործումը եւ մի տեսակ հետո չորացնում էր հոնքերը, նման սպրեյներ, որոնք որ ոնց որ օթի այդ ուժեղ ճնշման տակ են դուրս գալիս, երբ որ ժամանակ չունենք, դա շատ լավ լուծում է, այսինքն վարկյանի ընթացքում դու ունենում ես հիանալի հարթ մաշկի գույն եւ հավասար ուղղակի երանգակսուկ մաշկիտ, բայց չարաշահել դրանցով չի կարելի, քանի որ ինքը նորից եմ ասում օթի ճնշման տակ է դուրս գալիս շշի մեջից, թարթիչների մազարմատների մեջ ներխուժելով, հոնքերի արանքները ներխուժելու պատճառով կարող է չորացնի ու մի փոքր մազաթափություն առաջացնի այդ շրջաններում։ Դրանից իսկ ինչ խորհուրդ կտաս, որպեսզի չլինի շատ ծանր ու դեկորատիվ, բայց լինի այդ հարթությունը, թարմությունը մարդկանց։ Ես նախ ընտրում եմ, որ ցանկաց, իհարկե հաշվի առնելով թե ուր ես գնում, ինչ պարա, ինչ կեր պարա պետք այդ օրը մատուցել, ինչ ես դու ուզում ասել վերջապես քո դիմահարդարման, ես միշտ սիրում եմ, որ կինը դիմահարդարման մեջ պահի այդ morning beauty ասված, այսինքն առավոտվա թարմությունը, որ մի փոքր մաշկը փայլ ունի, յուղոտ փայլ ունի, երբ որ առավոտյան զարթնում ես, այդ յուղոտ փայլը կա աչքերի այդ ոնց որ լվացված այդ կիսախոնավ վիճակը, այսինքն շուրթերի այդ մի քիչ ուրած վիճակը կանգնած, որովհետև երբ որ քնից զարթում ես, ոնց որ դեմքդ մի փոքր այտուց ունենա ու դրա հաշվին մանկական տպավորություն ա թողնում դեմքը, այդ morning beauty-ն ունեմ ընդամենը 3 վրցին, որ սուտ չասեմ, ես beauty blender սպունգնա, որ միշտ պետա մի հատ երանգակսուկի փոքրիկ վրցին եւ այտերի գունաներ, երևի ամենակարևոր սպարի պարագան է այտերի գունաներ, որ միշտ մի հատ փոքր այտերդ գունավորում ես, նույն գույնով կարող ես այստեղ վերևի կոպեր այդ նույն վրցինով թեթև հպել, տան ունենալ այսպիսի պալետներ, որտեղ կա այտերի գունաներ, կա տարբեր, այսինքն եթե ուզենամ այտերը, սայտոսկրերս ընդգծեմ, սա օգտագործեմ, եթե գունավորելու համար մի քիչ ավելի ծիրանագույն, վարդագույնի մեջտեղը, եւ երկու տեսակի հայլայթեր մի տուփի մեջ, շատ հարմար է, բայց հատուկ առիթներին իհարկե ես ինձ թույլ եմ տալիս շպարվել մեյքափ ստուդիոյում, ես պետք է ասեմ, որ Հրանուշը մեյքափ ստուդիոյի հիմնադիրն է, եւ մեզ Հրանուշ ջան, մեզ գեղեցիկ կոմպլիմենտներ են անում, որ մենք բոլորովին շպարի կարիք չունենք, բայց ես ուզում եմ ասել, ինը չի դիմահարդարվում, որովհետեւ տգեղ է եւ ունի գեղեցկանալու կարիք, դեկորատիվ
դիմահարդարման միջոցով նա դա անում է որպեսզի իրենց զգա ավելի խնամված եւ դա անում է իր սիրելի մարդկանց համար առաջին հերթին ես կիսվեմ իմ այս շրթներկով որը Dior Addict-ի lip tattoo է կոչվում բայց դա պարզ է որ tattoo չի եւ ես թե երբեք չեմ հարդարվում հանդիսատեսի ներկայությամբ այդ մի փոքր գցա որ տեսնեն շատ գեղեցիկ երանգունի հա ու շատ հարմ հա այն շրթներքների դասին է որ ուղակի գունավորում է շրթունքը իբր միրգ է սկերել եւ ինքնին գունավորվել է ոնց որ ֆլոմաստերը էֆեկտա չէ տալիս եւ ունեմ երկու հարց այո Նար Մալումյանը հարցնում է հարցրեք սիրելի հարգելի Հրանուշին 35-ից հետո ինչպես մաշկաթարմ պահպանել տան միջոցներով եթե կան այդպիսիք մյուս մեր օկտատերը հարցնում էր ինչ կասես բազայի մասին ես բազայասեր չեմ այնպես որ ցիրով կլսեմ քեզ Սկզբից պատասխանեմ առաջի հարցին, ինչ անել։ Նախ ցանկացած տարիքում պետք է պահել հապարբերականություն, ճիշտ խնամել։ Դու 18 տարեկան ես, 20, 21, 30, 35 եւ 40 եւ այլն, դու պետք է պահես պարբերականությունը, այսինքն ամեն աստուծո ռիտուալի պես անել, լվացում, մաքրում դեմքի, լիցքավորում, հա? Մենք ասում ենք լիցքավորել տոնիկի միջոցով։ Հիմնականում դրանք սպրեյներ են կամ շատ մաքրված ջրեր են, որոնք որ հարստացված են հանքանյութերով, տարբեր օգտակար միկրոէլեմենտներով, ուղղակի սրբում ենք տոնիկով եւ դրանից հետո իհարկե մեր խոնավեցնող քսուկը։ Տարիքի հետ, այսինքն ինչքան տարիքը ավելանում է, այնքան մաշկը կարիք ունի բալանսային, այսինքն եթե քշրքինը ժարի վրա դնենք 50% խոնավեցնում ենք 50% սնուցում ենք դա նորից կախված է մաշկի տեսակից թե ինչ մաշկի տեսակի հետ մենք գործ ունենք եթե այո տղամարդկանց էլ խնդրում եմ ներառիր որովհետև նույնը տարբերում է տղամարդկանց ուղղակի տղամարդկանց մոտ ճարպային շերտը եւ մկանային լսվածքները մի քիչ այլ են հա բայց մաշկի շերտերը լրիվ նույնն են եւ տղամարդիկ այո Այո, the louder advanced repairy mass-ին ինչ կասեք, որպես խնդրեմ, բաներ կասեմ, ընդհանրապես էստե louder-ի մասին, կորեական ոչ չեկավ բոլորովին։ Հիմա տես, ամեն տեսակի մաշկ իր առանձնահատկությունները ունի եւ պարզ աստծո այսօր մենք ունենք հիանալի խանութներ, որտեղ ներկայացված են գրեթե բոլոր համաշխարային հզոր բրենդները, որտեղ մենք կարող ենք մոտենալ եւ խնդրել, որ մեզ տան սեմպլներ, այսինքն փոքր օրինակ, դու մեկ անգամ 1-2 օր կարող ես օգտագործել եւ հասկանալ, դա ուղղակի քո մաշկի համար համապատասխան է թե ոչ։ Ցանկացած մարդ պետք է ընտրի կոսմետիկ միջոցներ, որոնք ավելի մոտ են այն տարածաշրջանին, որտեղ որ մենք ենք ապրում։ Կորեական կոսմետիկան մի փոքր սպეციფიკա ունի իր բաղադրության մեջ, եւ հատկապես ես կարող եմ վստահ ասել, որ սպիտակեցնող նյութեր ունի, որը օրինակ մեզ համար, հա, մենք այսօր Եվրոպայում միջև ենք, չէ՞, գտնվում։ Կարծես մենք պետք է ավելի այնպիսի նյութեր, որոնք որ օրինակ արտադրվում են դեպի Եվրոպա։ Մեզ մոտ շատ ասում են օգտագործեք sunblock, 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 հա՞։ Եվ այդ վախը ուլտրաֆիոլետի նկատմամբ շատ սխալ են սերմանել մեր մեջ, որովհետև ուլտրաֆիոլետը չափավոր չափաբաժիններով շատ օգտակար է մաշկի համար։ Հրանուշ, մեր շատ հետաքրքիր ու սպეციფიկ հարց է տվել Լիանա Հովսեփյանը։ Ես այդ հարցը ինձ էլ է հուզում շատ դեպքերում, ինչու են մեր դիմահարդարները հաճախ լինում ռաբիզ։ Օ, հիմա ես մտածում եմ, որ այսօրվա Вопрос на засыпку, да? Ха, да, точно, на засыпку, потому что в этом вопросе это такой очень деликатный вопрос. Միքի ավոտ թեմա է, գիտեք, դիմահարդարը, ասել է դիմահարդար, ինչ բան է ասել դիմահարդար։ Մի մարդ, մի անձ, որին մենք դիմում ենք, երբ ուզում ենք գեղեցիկ շփար ունենանք պրոֆեսիոնալ մատուցմամբ, հա։ Ինձ համար դա այդպես չի։
դիմահարդար մասնագիտությունը, դեկորատիվ դիմահարդար մասնագիտությունը, դա շատ շուտվայից նախ առանձնացվել է, կան կոսմետոլոգ բժիշկներ, կան կոսմետոլոգ էսթետիստներ, կան բժիշկ մաշկաբաններ, լրիվ, չգիտեմ, միկրոխիրուրգներ, դրանք լրիվ սենց բաժանվեցին, առաջ այդ ամեն ինչ ինչ-որ սենց խառն էր, նույն կոսմետոլոգը այդ ամեն ինչով զբաղվում էր, դիմահարդարը նախ շատ հետասարդ մասնագիտություն է, այն առումով, որովհետև 50-ական թվականներին արտադրվեց այն ամենը, ինչ որ մենք այսօր ճանաչում ենք, նույն շրթներկը, երանգակսուկը, թարթիչների ստվերաներկը, այսինքն այն ձևի մեջ, որ մենք ճանաչեցինք. 50-ական թվական, 1950-ականներից հետո գրեթե շատ քիչ բան փոխվեց, եւ վերջի այս տասնամյակում ուղղակի շուկան գերհագեցավ նորույթներով. Մեզ առաջարկվեց դեկորատիվ միջոցներ հենց դիմահարդարների կողմից ստեղծված եւ այլն եւ այլն, մի խոսքով շուկան շատ հետաքրքիր ձևով ձևափոխվեց։ Ինչ վերաբերում է հայ դիմահարդարներին, Հայաստանում եւ ամբողջ աշխարհում ձևավորվեց մի հատ հետաքրքիր տրենդ, դիմահարդարը դարձավ հետաքրքիր մասնագիտություն, որը համ շատ մոտ է արվեստին, համ եկամտաբեր աշխատանք է։ Եվ քիչ թե շատ կարծում էին, որ ֆիզիկապես հոգնածություն չի լինելու եւ մտավոր աշխատանք չկա եւ հեշտ է անել, բայց լրիվ հակառակ իրականում դա ճիշտ հակառակն է, դու համ մտավոր զբաղվածություն ունես, եթե իհարկե ուզում ես լինել այն դիմահարդարը, որի մասին մենք այսօր խոսում ենք, որին դրել ենք չափանիշ, իսկ ճաշակը դա ներքուս ձևավորվող մի բան է, դու ամեն ինչ կարաս սովորեցնես, կարաս սովորեցնես գրագետ դիմահարդարել, կարաս սովորեցնես նորաձևության տրենդերը, կարաս ամեն ինչ, բայց ճաշակը ամեն մարդ ներքուս իր ճաշակն է ձևավորում եւ պետք է արմատի այդ ճաշակը ձևավորելու վրա, դա օդից չի կաթում ոչ մեկի վրա։ Չեն տալիս ինչ անել, որպեսզի կապույտ շրջանակների հարց լուծվի, բանավանդ 20 տարեկան, 24 տարեկաններն են հարցնում։ Գիտեք, սիրելիներս, ուրեմն այսպիսի բան կարող եմ ասել, քանի որ դա մի տեսակ մեր ազգային խնդիրն է, եւ քանի որ մենք սարերի սենց արանքն ենք ապրում, այդ ճնշումը միշտ կա, եւ աչքերի շուրջ այդ կապտուկները, դա ոնց որ գենետիկ մի տեսակ մի բան լինի, որ գրեթե ամեն երկրորդը ունի։ Ամեն դեպքում լավ ճիշտ խնամում ենք աչքերի տակ շրջանը, քանի որ մենք բոլորս գիտենք, եթե չգիտենք, իմանում ենք, որ աչքերի շրջանը, աչքերի շուրջ մաշկը, մաշկի տեսակ չի ճանաչում, այսինքն բոլորի մոտ նույնն է, ի տարբերություն այնտեղ յուղոտ մաշկ ունեցողի մոտ մի փոքր այդ միմիկայի շնորհիվ յուղը ներթափանցում է նաև այդ շրջանում եւ իրանք մի փոքր ավելի ուշ են խոցելի դառնում, քան մենք օրինակ նորմալ կոմբինացված եւ չոր մաշկի ստերերը։ Հիմա տեսեք ինչ ենք անում, երեխիկ ջան, նախ ջրի բալանսը պահում ենք, այդ շատ կարևոր է, խոնավեցնող եւ խնամող քսուկները պարտադիր քսում ենք, հատկապես այն մարդիկ, որոնք շատ են լինում համակարգչի դիմաց, ինչ ապրանքանիշի, ինչպիսի խոնավեցնող, չգիտեմ, հազար ու մի ձև կա, օրինակ հարցում են Նայդիանից գոհ եք թե ոչ հայկական Դե նախ ես հպարտանում եմ, որ մենք այսօր ունենք հայկական արտադրություն առհասարակ, եւ եթե չեք եղել Այրանի ֆերմայում, անպայման գնացեք, գարնանը, ամրանը, ծաղկահավաք կա այնտեղ, շատ գեղեցիկ տեղ է, կտեսնեք կոսմետիկ միջոցները ինչպես են արտադրվում։ Չեմ կարող ասել, որ Այրանը ամբողջովին իմ պատկերացմանը համապատասխանում է կոսմետիկ, բայց մի քանի նյութ ունի, որոնք որ ես շատ-շատ սիրում եմ, կարող եմ թվարկել, նախ օճառների տեսականին ուղակի հիանալի է, ունի վարդի ջուր, որը հենց պատրաստ աճում է Հայաստանում, դամասկոսյան վարդ, եւ այդ վարդի երբ որ պատրաստում եւ ջուրը կա, վարդի ջուր եւ տոնիկ, դրանք հիանալի նյութեր, ունի հիանալի սկրաբ, փոշի սկրաբա, որը այդ վարդի թերթիկներից է պատրաստված, այսինքն այդ մնացորդից, վարդի տերևների, լոշտակի արմատների, մի խոսքով հիանալի 4 սկրաբ է, որը դու մի քանի կաթին վարդի ջրով բացում ես, ուղակի խոնավ դեմքիդ մերսում ես եւ ֆանտաստիկ շերտազատում է, թարմ գեղեցիկ մաշկեց ունենում, ես մշտապես անում եմ թե դեմքից, թե մարմնից, պարբերաբար օգտագործում եմ շատ գոհ։ Մենք հիմա օրինակ Նայրյանի հետ մոտ կես տարի աշխատում ենք համատեղ մի հատ պրոյեկտի շուրջ, որ հնարավոր է եւ միասին
իմ պատկերացրած այդ անյութը ենք, որը որ կարելի է որպես յուղ օգտագործել դիմահարդարման շպարի տակից, կտեսնենք վերջում ինչ կստացվի, եթե մեր համատեղ պրոյեկտը հաջողություն կունենա։ Էլի Նայիրյանից էլի դեպ, ինձ վերհասել, շատ լավ անուշահոտ վարդի հոտով այսպիսի բանեք, սուք է բանով, ձերքի խոնավեցնող, ուսնուցող, ինչու է շատ հարմար, որովհետև հեղուկ չի, որ հանկարծ շորդ կեղտոտեք կամ գյուղը մնա, բայց ես անընդհատ ալկոգելային իրականության մեջ, իսկապես անընդհատ պետք է սնունցել ոչ միայն դեմքի մաշկա, այլև ձերքերին առաջին հերթին։ Դեկոլտեին, կնոջ երիտասարդ և խնամված լինելը, կարելի ապարանոցի և ուսագոտու և ձերքերի շնորհիվ նաև գնահատել, կեզ մոտ հիանալի է ուղայք։ Շնորհակալ է, բայց ես անկախ նրայինց դրիմ հարազատ ըն� Շնորհակալ եմ, շատ ես իրականում մայրիկից եմ միշտ սովորել նույնսկ մանկուց, իր պարանոցի նկատմամբ նա ուներ առանձնահատուկ վերաբերմունք, և հետաքրքիր է, թե կանայք, թե տղամարդիկ, հաճախ եսպես խոնավեցնում Այդ որը բոլոր վախենում են ծերանալ, ծերանալ, գիտեք ծերությունը ինչնա։ Աստից ծերությունը դա են դեմքի արտահայտությունը, որ վերջում են էներգյան, որ դու արտադրում ես, ինչ էներգյա, որ դու արտադրես, ինչ էմոցիա, որ դու արտադրես, վերջում դա դաչվում ա քո դեմքին։ Այո, կայդ։ Եվ մկաններդ, քանի որ դու պարբեր անթատ այդ վիճակի մեջ ես, այսինքն եթե ջղայն ես անթատ մկաններդ այդ դիրքի մեջ են, չի գիտեմ, բարյացակամ ես սենց է կծերանաս, ասկամ եք տարիքը կանգնացնել հնարավոր չէ, բայց կարելի է լինել ցանկացած տարիքում գեղեցիկ։ Կներես ընդհատեմ, Աննուշկինյան մեզ գրում է, որ 16 տարի առաջ Քույրիկի հարսանիքին մեյկափ էին արել Հրանուշի մոտ, և դրանց հետո միշտ ասում ենք մի Երևան, մի Հրանուշ, դե 16 տարին դա լուրջ հավատարմություն է։ Շնորհակալ եմ։ Մեզ միացել են շատ մարդիկ, ես նրանց էլ եմ շատ շնորհակալ, ձեր ներկայությունը մեր բոլորի կյանքում կարևոր է։ Յուղերը շատ օգտակար են, թե սնունդի մեջ, սնդակարգի մեջ օգտագործելը ճիշտ յուղեր, բուսական յուղեր, թե կոսմետիկ միջոցների մեջ, բայց առանձին այդ յուղերը իրանք այդպես օգուտ չեն տա, նույնիսկ վախենում եմ ասել հնարավորը նաև վնաս տան, որովհետև գիտեք ինչ չափաբաժնով պետք է օգտագործեք տվյալ յուղերը։ Կա կոկոսի յուղ, որը նախատեսված է հատուկ մազերը խնամելու համար, վարսերը խնամելու համար, խնդրեմ, օգտագործեք։ Կա կոկոսի յուղ, որը որ դուք կարող եք հավելել ձեր մարմնի կսուկին և ուղակի էքստրա փափկություն և խնամք հաղորդելու համար օգտագործեք։ Կա ուղեր հատուկ շիճուկի տեսքով սիվրը կոչվածը, որոնք լինում է տարբեր եթերա յուղեր են, լինում է մեկ յուղից է և հատկապես նուշի յուղը, որը որ մաշկի համար ուղակի գանձա, անպոխարենալի մի բանա, ինչպես նաև ավոկադոյի յուղը, չգիտեմ խաղողի կուտի յուղը, սկսած ձոսնը, լինդերի համար, վերտանդած մաշկի համար, մի խոսքով, տես ամենը շատ կարևոր են, բայց իրանք առանձին ոչ մի գործողություն չեն անում, այսինքն դու վերցնես մենակ նուշի յուղը կսես, ինքը ոչ ինչ չի ասելու քո մաշկին, բայց եթե դու նրան համադրես ճիշտ խոնավեցնող կսուկի հետ, այդ ժամանակ յուղի մոլեկուլը հասանելի կլինի մաշկի համար, այսինքն մաշկը կհասկանա իրան, կարողանա մարսի, ավելի պարզ ասած։ Իրական շատ բարդ է։ Թափանցի էպիդերմիսի են շերտի մեջ, որտեղ որ պետք է հասնի գոնե։
Եվ այստեղ քաջ գիտակցենք, որ ցանկացած ամենաթանկարժեք, ամենահայտնի բրենդի քսուկներ, խոնավեցնող կամ սնուցող քսուկը չի հասնում են խորքային շերտերին։ Խորքային շերտերի համար արդեն հարկավոր է անել, այո, հավելյալ ոնց որ ասեղի միջոցով, միկրոասեղների միջոցով հաղորդել վիտամին եւ միկրոէլեմենտներ մաշկ եւ սնունդի միջոցով, ջրի եւ սնունդի միջոցով։ Հրանուշ ջան, հարցնում են հենց հիմա քո դեմքին ինչ տոնային քսուկ է։ Հենց հիմա իմ դեմքին Dior Nude Air երկու կաթիլ երանգա քսուկ է, երկու կաթիլ։ Իսկ ես ցույց տամ, ես օգտագործ օգտագործում եմ այս Makeup Forever HD. Makeup Forever-ի HD High Definition բարձր տեխնոլոգիայով պատրաստած պաշտում եմ այդ քսուկը եւ աշխատանքի մեջ հիմնականում հենց դա էլ օգտագործում եմ։ Եվ շատ սիրում եմ բազաներ, բազաների մասին խոս գնաց, չհասցրեցինք անդրադառնալ։ Ես շատ շատ եմ սիրում բազաներ եւ համարում եմ, որ այդ նույն բանն է մաշկին բազա չդնել, այսինքն պրայմեր բազա, բեյս, պրայմ, չգիտեմ ոնց որ կկոչեք, այդ սա նույն բաներն է։ Այդ տվյալ նյութը, եթե չօգտագործեք, ձեր մաշկը շատ ավելի շատ երանգա քսուկ է վերցնում, քան ուղղակի օրինակ բազան։ Սա կարելի է համատություն տանել կտավը գրունտով եւ առանց գրունտի։ Կտավի վրա, դատարկ կտավի վրա քսեք, ամեն ինչը կքաշի մեջը։ Իսկ եթե կտավի վրա նախապես այն սպիտակ մի քիչ նյութը, որը գրունտ են կոչում, ասենք, արդեն նկարիչն է էլի խոսում։ Այդ դեպքում մեր կտավը ավելի կայուն կլինի, երկար կյանք կունենա, ներկերը ավելի գեղեցիկ կերևան, ավելի պայծառ կերևան։ Ի խոսքով բազա շատ շատ եմ սիրում, ես էլ որպես բազա օգտագործում եմ, օրինակ էս Glam Glory ինքնիրաց բազան։ Հրանուշ, խնդրում եմ, որպես ես բարձրաձայնեմ, որ մեր հայոց իրականության մեջ դու օրինակելի դիմահարդար ես եւ մենք հպարտանում ենք քեզտով, մենք էլ բոլորս ընկերաբար թե մասնագիտորեն հիացնում ես։ Այստեղ չեմ լինի համեստ, ես դրա համար կյանք եմ դրել եւ նրա ես գիտեմ, որ լրիվ այլ միսիայով եմ ես եկել դիմահարդարման ոնց որ արվեստի մեջ եւ կարծում եմ, որ այդ միսիան ինչ որ չափով արդեն արել եմ եւ դեռ շարունակում եմ, անելիքներ ունեմ։ Ես ունեմ բլից հարցման մի դրվագ իմ ինստամերկում, որպեսզի շեղեմ մասնագիտական, քո մասնագիտական խորհրդատվությունը բավականին դանկ ու հաճելի փաստ է, բայց ես հիմա ուզում եմ քո անձնականին անդրադառնալ, եթե դու պատրաստ ես։ Զդայուս, պատրաստ եմ։ Ինչ է կարմիրը քեզ համար։ Օ, կարմիրի մասին այդ առանձին պատմությունը, կարմիրը, կարմիրը կյանք է, կարմիրը պատրաստակամություն է ինձ համար։ Երևի ամենակարևորը պատրաստակամություն, այսինքն ցույց տալի քո այդ էքսպրեսիան կյանքի նկատմամբ։ Սուրճը շաքարով թե առանց։ Օրը մեկ անգամ ալինում է տրամադրության, առավոտյան շատ եմ սիրում սուրճ, քանի որ ինքս եմ պատրաստում։ Եվ երբեմն, քանի որ ես գիտեմ, ես սուրճն եմ շատ սիրում, թե սուրճի հետ եկող այդ քաղցրավենիքը, ճիրը, չգիտեմ, այդ համովությունը, որ միշտ կա սուրճի հետ, դրա համար երևի առանց շաքար։ Հրանուշ, դու ունես եւ աղջիկ, եւ տղա։ Հիմա հարցս վերաբերում է ոչ թե սերին, այլ հենց երեխաների դեպքում տարբերությանը։ Աղջիկ թե տղա։ Եվ աղջիկ եւ տղա շատ տարբեր են։ Ով ինչ ունի, աստված թող պահի, ով չունի, աստված թող իրանց տա, բայց սերի մասին ինձ մի հարցրեք, որովհետեւ դա ինձ համար շատ ոչ կարևոր է։ Ես երկուսի դեպքում է ինը չեմ մտածել ով է ծնվելու։ Իրանք ուղղակի սպասված երեխաներ են եղել անկախ սերից։ Այս սմոքի, այսինքն ծանր, ծխահարված աչքեր, թե թեթև առավոտվա դիմահարդարում։ Երկուսն էլ։ Երկուսն էլ ըստ առիթի, ըստ տեղի, ըստ դիմահարդարումը այնքան հզոր բան է,
կնոջ համար դա դարերով եկած բան է կանայք պաշտպանվել են դրանով կանայք ասելիքն են իրանց ասել հաղորդել են սպանել են աչքերով եւ մինչեւ հիմա դա ամենակարևոր հզոր զենքերից է կնոջ եւ երբ ինձ ասում են օի չշպարվել նույնիսկ նատուրալ բնական լինելը շպարի միջոցով դա շատ ավելի հզոր զենք է քան չգիտեմ ուրիշ որևիցե մի բանը որ կարելի է չգիտեմ կարելի է զուգ հեռացնել ինչ որ մի բանի հետ չգիտեմ ապսեները լվանում ես երման ջրով թե միջին գոլության մեքենայի մեջ եմ դնում մեքենայի մեջ եմ դնում ձեր տան խոհարարն ով է Հովանեսը ամուսինը թե դու ոչ ես ոչ Հովանեսը մայրս Այդ է պատրաստում հիմնականում Հովանեսը պատրաստում է մենեա հունվարի 2-ին երբ որ դու պետք է հյուր գաս եւ մեր մնացած հարազատ ընկերները մեր տուն պիտի գան այդ օրը Հովանեսը հատուկ պատրաստվում է դու գիտես տենց տարին մի անգամ մենք ենք տեսնում տարին մի անգամ դու ես իրա տեսնում Ես նախաճաշի արարողությունը շատ եմ սիրում, պատրաստում եմ ինքս։ Ինչ խորհուրդ կդա կտաս այն մայրիկներին, ում աղջիկները կամ տղաները, երեխաները դժվար են շարժվում կամ, չգիտեմ։ Սպորտային չեն նկատի ունես։ Խորհուրդ եմ տալիս, որ իրենք ժամանակ տրամադրեն եւ այն ինչ որ իրենք են սիրում, դա էլ խորհրդան իրենց երեխաներին կամ անեն միասին, եթե զբոսանք ա զբոսնեն միասին, եթե վազում են միասին, վազեն, չգիտեմ, օրինակ մենք հաճախում ենք յոգայի դասարան, հիմա ստանելա հաճախում դու յոգայի դասարան, ինչ որ մենք ենք հաճախում։ Իս մնացած հարցերում թույլ եմ տալիս, որ իրանք ընտրեն եւ ավելի ընդօրինակեն, փորձում եմ օրինակելի լինել։ Եվ ես չեմ ուզում իմ երեխաները ինձ նման լինեն։ Ես ապրում եմ նրա համար, որ իմ երեխաները ինձ այն շատ ավելի լավը լինեն։ Եվ ինձ թվում է կյանքի նպատակը դա է հենց։ Հենց նոր շատ լավ հարց տվեցին օկտատերերը, արդյոք օնլայն դասընթացներ վարում եք առհասարակ կամ այս էտապում։ Այս էտապում անկեղծ ասած այն խմբի հետ, որ պարապում էին, իրենք արդեն հասել էին պրակտիկայի շրջանին, եւ դա անել օնլայն ուղղակի հնարավոր չէ, քանի որ պետք է մոդելներ եւ այլն, դա էլի նույն կոնտակտի մասին է խոսքը գնում։ Դա հնարավոր չէ անել օնլայն։ Օնլայն հնարավոր է անել լեկցիաներ, հնարավոր է անել կոնսուլտացիաներ, ինչ որ նման բաներ, բայց օնլայն դասընթաց մեր պարագայում շատ կարևոր է, որ դու զգաս, ձևքը դնես, վրցինի հարվածը եւ այլն, այդ ամեն ինչը այնքան կարևոր է, որ դու կոնտակտը պետք է լինի։ Դժվարանում եմ, որ դա օնլայն տարբերակով լինի։ Երբ որ գալիս է շատ պահանջկոտ ու նյարդային հաճախորդ, որը ցանկանում է իրեն տեսնել լրիվ ուրիշ դեմքով, ոչ այն դեմքով, որը բնությունը նրան տվել է։ Ինչպես եք վարվում դուք դիմահարդարներդ եւ դու մասնավորապես ու ճաշակով տարբերակը թե մնում եք նրա ասածին գերի։ Հետաքրիր է որ այս հարցը մենք ունենք հենց մեր դասընթացների մեջ եւ դա հոգեբանական ասպեկտներն է, որոնք որ հոգեբանական մոտեցումն է, երբ դու պետք է առաջի անգամ աշխատես հաճախորդի հետ եւ առաջի անգամ հաճախորդի հետ ելիս պետք է հաշվի առնել եւ թույլ տալ որ հաճախորդը ամբողջությամբ ասի իր ցանկությունները։ Երբ ասում է, դու լսում ես իրեն ամբողջությամբ, եւ եթե նույնիսկ առաջին հանդիպման ուղղություն ես տալիս, որ այդ իր ցանկությունները տվյալ օրինակ դիմահարդարում այդքան էլ համապատասխան չի, դու պետք է ոչ թե ճնշես քո պրոֆեսիոնալիզմով, այլ հիմնավորես եւ գեղեցիկ մատուցես այն ինչ որ դու ուզում ես իրեն տալ։ Առաջի հանդիպմանը դա գրեթե հնարավոր չէ։ Առաջի հանդիպմանը դա պետք է անել շատ մեղմ, կատիլ առ կատիլ եւ հետո հաջորդ այցին, քանի որ մասնագետը պետք է հասկանա, այստեղ չենք կտրում հաճախորդին, որ այցելուին, որ դու չգիտես, ես գիտեմ, որովհետեւ ես մասնագետ եմ, դու ոչ։ Ահա։ Դա չէ։ Այստեղ ամենակարևոր նախապայմանը նա է, որ դու գիտակցես, որ հաճախորդը կամ արդեն հավատացել է եւ արդեն վստահել է գալով քեզ մոտ։ Եվ դու բարի պետք է լինես, ինչ որ անում ես, ինչ որ մատուցում ես, հիմնավոր ես։ Այ չեմ անի ինչի։ Այ էս
երանգը քեզ չէ, ինչի, որովհետև սրա մյուս երանգը, որովհետև կտրուկ չկա, չկա որ մի մարդ ում չի սազում վարդագույն։ Դու պետք է տվյալ անձի համար գտնես իր վարդագույնը, իր կարմիր շրտներկը, իր նույն ծխեցրած աչքը, չգիտեմ, շականակագույնի երանգը կամ ոճային։ Չէ՞ որ այսօրվա նորաձևությունը թույլ է տալիս, որ մենք այսօր մի ոճի մեջ լինենք, հաջորդ օրը մյուս ոճի մեջ լինենք, մյուս օրը լրիվ այլ ոճի մեջ։ Շուտով կավարտվի, այստեղ անընդհատ հարցնում են նաև Գոհար Ավետիսյանի աշխատանքների մասին ինչ կասես, բայց ես գիտեմ, որ դու տակտից ելնելով չես խոսում կոլեգաների մասին։ Նախ Գոհարի մասին բացի լավը ոչինչ չեմ կարող ասել, որովհետև այն ֆորմատում, որ Գոհարը աշխատում է, այսինքն ինստա ֆորմատով, Գոհարը սոշիալ մեդիայի շնորհիվ, սոշիալ մեդիայի ճիշտ օգտագործման շնորհիվ, դա հզոր կարողություն է, որ այդ աղջիկը արել է, եւ որպես մասնագետ իհարկե նաեւ պետք է լավ մասնագետ լինես, որ կարողանաս տիրապետել այդ ամենին։ Քեզ շատ հարցեր են գալու քո էջին, ես կնշեմ իհարկե նորից, որ կպատասխանեմ բոլորին։ Դա է ուզում խնդրել, տեղադրես եւ օգտակար նյութերը, եւ խնդրում եմ նաեւ պատասխանես մեր օգտատերերին, որոնք տալիս են նեղ մասնագիտական հարցեր, եւ այս պահին չեմ ուզում խլել բոլորի ժամանակը այդ հարցերը տալով, բայց ուզում եմ քեզ ասել մեծ շնորհակալություն ինչու, որովհետեւ դեռ 2002 կամ 3 թվականին ես երիտասարդ, տակավին երիտասարդ մի աղջնակ քեզ մոտ էի ու դու արեցիր դիմահարդարում, և ես կարող եմ համարձակորեն ասել, որ այն դիմահարդարումը, որը ես անում եմ, առավելապես ես սովորել եմ Հրանուշ Եղոյանից, ընդ որում ոչ թե հատուկ գնալու սովորելու, այլ ես նայել եմ ինչ է անում ինձ հետ, ես տեսել եմ ինչպես է աշխատում ուրիշների հետ, և ես քեզ շատ շնորհակալ եմ այն կարողության համար, որը դու ինձ տվել ես առանց վարանելու գաղտնիքները բացահայտելով։ Ես էլ եմ շնորհակալ քեզանից, որ դու այսպես արտահայտում ես անկեղծ, որը շատ հաճելի է ինձ համար, եւ 2002-ին ես դեռ ուսանող էի եւ խորքային չէի ուսումնասիրել, գիտես, առաջի մասնագիտությամբ հագուստի դիզայներ էի, ես այն ժամանակ սիրողական էի զբաղվում դիմահարդարմամբ եւ մասնակցեցի Հայաստանի առաջնությանը եւ գրավեցի առաջի տեղը, և դրանից հետո արդեն գնացի Մոսկվա, սովորեցի դիմահարդարում, զուգահեռին հիմնական մասնագիտության, և իհարկե հետո շատ ու շատ նորից տարբեր տեղեր սովորեցի, ուսանեցի, և ունեցանք այն ինչ որ մինչև այսօրն էլ սովորում եմ, գիտես։ Ես գիտեմ, դու բացառիկ վարպետ ես ու հետաքրքիր հավերժ ուսանող, շնորհակալ եմ քեզ, տոնեց շնորհավոր Հրուշ ջան, գեղեցիկ մայր, լավ որակով ընկեր հիանալիքին և բոլոր կանանց էլ ավելի շքեղացնող վարպետ։ Ես էլ եմ շնորհակալ, եւս մեկ անգամ ուզում եմ բոլոր կանանց, աղջիկներին, մայրիկներին, մեր տատիկներին, բոլորին շնորհավորել ապրիլի 7-ի կապակցությամբ։ Այս հիմա կարող է անջատվել եթերը, արդեն ասեմ։ Բոլորս այս փորձությունից շատ շուտով դուրս գանք եւ կանցնենք մեր բնական ու կյանքի հունին։ Ուսամ բոլորը կլինեն առողջ, ուրախ, եղեք երջանիկ, ինչ ասեմ, մինչեւ եթերը ավարտվել եմ։ Տեսականջատվի։ Քանի դեռ չի ավարտվել, ասեմ, որ հպարտանում եմ երեկել կիսվեցի քո նոր նախագծով հավատքի ուժը, եւ որ քիչ առաջ այս հավատքի մասին խոսքեր եղած, այսօր դա այն կարևոր նախադրյալն է, որ մեզ պետք է, այսօր, որ մենք տանենք եւ ժամանակ ունենք մեր կյանքը վերանայելու, մեր ապրելաձևը վերանայելու, այդ հավատքի ուժն է, որ այսօր շատ կարևոր է մեր ազգի համար։ Նաեւ YouTube-ան էջին հավատքի ուժը հաղորդաշարին դիտեք, նայեք, որ գնում եմ բոլորին, ում եմ հարցրել ողջունել։ Բաչիկներ եմ անում, բաչիկներ քեզ, անջատում եմ, որ կհանդիպենք, անջատում եմ, որ չանջատվի, սիրում եմ քեզ, շատ շնորհակալ եմ, հաջողություն, տեսություն, բաց չթողնեք, ժամը 11-ին կհանդիպենք։